Եթե համանազատման հանձնաժողովում քարտեզների հետ կապված պաստոն համաձայնության չեն եկել Ադրբեջան, այսինքն համաձայնության չի գալիս եւ ճշգրտված չէ, թե որ թվականի քարտեզներով պետք է համանազատումը իրականացվի։ Այդ դեպքում մենք ինչու ենք համաձայնվում, որ Տավուշից տարածքներ պետք է տրվեն եւ նաեւ այն հանգամանքը, որ Ադրբեջանը պատերազմից հետո պաստոնեն մոտ 240 քառակուսի կիլոմետր գravel։ Ինչու մենք այս հարցը չենք բարձրացնում համանազատման հետ կապված եւ չենք ասում, եթե մենք Տավուշից տարածքներ ենք տալիս, ապա պետք է իրենք էլ հեռանան այն տարածքներից, որը գravel-ն պատերազմի ժամանակ։ Գիտեք ինչ, դա բացարձակապես սուտ է, բացարձակներ եք էլի, որ ձեր աչքերի մեջ նայում եմ, ես չէ ուզենա այսպիսի արտահայտություններով խոսել, դա բացարձակապես սուտ է, հերյուրանք է եւ զրպարտանք է, որ Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի թեկուզ մի միլիմետր տարածք վիճարկման ներքո է։ Դա սուտ է, հասկանում եք, այդպիսի բան լինել չի կարող, դա քաղաքական միավորներ հավաքելու նպատակով որոշ ապա պետական ուժերի կողմից վճարովի ձևով տարածվող սուտ է։ Մեր վերահսկողության տակ է, չէ՞, պարոն Փաշինյան, այդ տարածքները մեր վերահսկողության տակ է։ Մենք հիմա համաձայնության են գալիս, որ տանք, իսկ Ադրբեջանը փաստորեն պատերազմից հետո մոտ 240 քառակուսի կիլոմետր գravel-ը եւ չի պատրաստվում հետ քաշել։ Իշխանների պատասխան, խնդրեմ, գիտեք որն է, որ կներեք, դուք էլ չեք լսում, ես ինչ եմ ասում։ Դուք ասում եք այն, դուք միրոպե, ներողություն, միրոպե։ Ժողովուրդ, դուք լսեք, միրոպե, լսեք։ Այդ որ ուրիշները ասում են, դուք եք կրկնում եք, դուք գիտեք լորին որտեղ է, դուք գիտեք Տավուշ։ Ինչն է։ Լսեք։ Կապանում սահմանը մի քանի մետրի վրա է ընդհանրապես։ Մենք խոսում ենք անվտանգության մասին։ Բա մի քանի մետրի վրա եղելա եւ կա Այգեհովիտ գյուղը, մի քանի մետրի վրա եղելա եւ կա Բերքաբեր գյուղը, Այգեպար գյուղը, Տավուշի մարզը ամբողջը մի քանի մետրի վրա է։ 30 տարի ո՞նց է մի քանի մետրի վրա։ Մենք խոսում ենք անվտանգային համակարգ կառուցելու մասին, մենք խոսում ենք պետական սահման ստեղծելու մասին, բայց ձեր հարցում մի հատ կարևոր բան կա, որին ես պիտի անդրադառնամ, քարտեզների մասին։ Մինչև մենք քարտեզը չհամաձայնեցնենք, պրոցես չի կարա տեղի ունենա։ Պետք է համաձայնեցում լինի, կամ ասում են, ես այսօր չեն համաձայնվում, ներողություն, եկեք ես հարցին սկզբունքորեն պատասխանեմ։ Ասում եմ, մինչև քարտեզի շուրջ համաձայնություն չլինի, թե այս հատվածում ո՞նց ենք իրականացնում սահմանա զատում, պրոցես չի կարող տեղի ունենա։ Այդ որ միրոպե, մի